Ամեն անգամ այս տեսարանը դիտելիս զարմանում եմ, թե ինչպես են կարողացել ստանալ այս գեղեցկությունը եւ այս շատ հետաքրքիր կադրերի համադրություն ու մոնտաժը, սա էլ թե գիտություն, հա, այսպեսի բան նկարանել եւ մոնտաժել եւ ստանալը։ Իսկ ես ամեն անգամ ուզում եմ տեղափոխվել այդ աշխարհ եւ ապրել այդը, գոնե մեկ օր անցկացնել այն մոլորակում, որը ստացել էին։ Դե գիտության զարգացման հետ կարծում եմ հնարավոր է։ Մի օր դա կլինի։ Եթե այդքան երկար ապրենք, իհարկե կունենանք։ Ինձ թվում է մոտաբակայում դա կլինի, որովհետև պետական դրամաշնորներ արդեն հավակնոտ գիտական նախագծերի համար սահմանված են եւ բացված է այդ փուլը, այսինքն գիտաշխատողները կարող են դիմել այս դրամաշնորներին։ Եվ հիմա կխոսենք ավելի մանրամասն այս թեմայի շուրջ, մեր տաղավորում է Արթուր Մովսիսյանը, գիտության կոմիտեի նախագահի տեղակալը, բարևձ։ Բարի լինի։ Շնորհակալություն, որ եկել եք մեր տաղավար, եւ քանի որ խոսում ենք մի քիչ ֆանտաստիկ երևույթներից, տելեպորտը երբ իրականություն կդառնա։ Օ՜։ Չգիտեմ։ Բայց տեսանելի ապագայում երևի թե կլինի, հա, որտեղ ինֆորմացիայի, քվանտային ինֆորմացիայի փոխասման աշխատանքներ արդեն իսկ կան էքսպերիմենտալ, այնպես որ։ Չէ՞ որ նաև հերուստա հաղորդակցությունը նույնպես տելեպորտի ինչ-որ մի մասնիկ է, որտեղ այստեղից սիգնալը ուղարկվում է, այնտեղ ստանում են, չէ՞։ Դե կարող ենք նաև այդպես ասել, տելեպորտ մի քիչ ուրիշ ձև են հասկանում գիտականորեն, բայց օրինակ ես շատ ուզում եմ մի կոճակ սեղմել եւ հայտնվել ուրիշ վայրում մի անգամից։ Ուրիշ վայրում թե ուրիշ մոլորակում։ Ուրիշ մոլորակում էլ ինչու՞ ոչ, ֆանտաստիկ ֆիլմերում կա այդպիսի բաներ։ Լավ, սա քես լուրջ, քես կատակ, շատ լավ նորություններ ունենք։ Եկեք սկսենք այդ նորությունից, որ գիտաշխատողների աշխատավարձերը բարձրացել են։ Ինչպես գիտեք, երեք կառավարության նիստին հաստատվեց, որ գիտական աշխատողների աշխատավարձերի նորմավորումը կնալու, աշխատավարձները բարձրանալու են աստիճանաբար մինչև 25 թվականը որոշակի գործագիտներով, տարբեր տարակարգի պաշտոնների համար, սկսած լաբորանտից մինչև գլխավոր գիտաշխատող, խմբի ղեկավար, լաբորատորիայի վարիչ, ճարտարագետական թեև նույնպես ճարտարագետ, ավագ ճարտարագետ։ Նշեմ, որ 2010 թվականից գիտաշխատողների աշխատավարձի վերանայում չէր գնացել, ինդեքսավորում չէր գնացել, միջին աշխատավարձը մեր pedagogical ծրագրերում ընդգրկված բազային ֆինանսավորմամբ գիտաշխատողների միջին աշխատավարձը 100,000 դրամ էր, ինչը հասկանալի է, որ ոչ մի ձև գրավիչ չէր երիտասարդների համար կալու, չնայած բավականին լավ առողջ փայլուն աչքերով երիտասարդներ ունենք համակարգում, բայց ավելի շուտ այդ գալիս էին ոչ աշխատավարձի համար, այլ հետարքությունների համար, կամ ապահովում էին միջազգային դրամաշնորներով, տեղական դրամաշնորներով մի կերպ հնարավոր էր դառնում իրենց ապրելու բան հարցը։ Հիմա ավելի եւ գրավիչը դառնում երիտասարդների համար եւ ավելի արժանապատիվ արդեն։ Այո, այո, արդեն կարող ենք ասել, որ բավականաչափ գրավիչ է դառնում, որը այստեղ շատ կարևոր է շեշտել, որ այս անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է։ Զուգահեռ ունենք լիք աշխատանքներ անելու, որպեսզի համակարգը գրավիչ դառնա, որպեսզի երիտասարդները կան գիտության ոլորտ, հետարքություններ ունենան, ինչու՞ չէ նաև դուրս կան գիտության ոլորտից, որտեղ ամբողջ աշխարհում նույնպես գիտության ոլորտը բաց համակարգ է, գնում եւ գալիս է։ Երբ մենք խոսում ենք ու ուզում ենք, որ ունենանք բարձր տեխնոլոգիական գիտելիկահեն տնտեսություն, այո, պետք է այդ գիտելիկային տնտեսության լոկոմոտիվները լինեն գիտության ոլորտից դուրս եկած մասնագետները, որոնք կստեղծեն նոր ընկերություններ, որոնք կլինեն տնտեսության լոկոմոտիվը, որոնք գիտնականները կկրտեն կադրեր, որոնք կլինեն այդ տեխնոլոգիական կազմակերպությունների աշխատողները, եւ այդպես ցիկլը ընդդուք մինչեւ դբրոց կգնա, հա, այդ նույն մանգավարժներին ովքեր են կրտելու, հա, էլի։ Բայց թվերը կարող ենք հնչեցնել բարձրացումների։ Ես անգիշտ չեմ հիշում, ինքը գործագիտներ է, բազային աշխատավարձ 66140 դրամ եւ կախված ինչ տարակարգա, այդ գործակցով բազմապատկում է։ Մերկու թիվ առաջատար հետազոտողինը արդեն 22 թվականին 250,000-ի կարգի էր, 25 թվականին այդ աշճանաբար աճելու հետևանքով դառնալու է 440,000 դրամ։ Գրեթե կրկնակ։ Այո,
EAP-ը ավելանում, որտեղ այս պայթերությամբ մոտարապես 130-140 000 դրամի կարգեր միջին աշխատավարձ առաջատար հետազոտող պաշտոնների համար։ Ինչը շատ քիչ է իհարկե։ Իհարկե շատ քիչ է։ Շատ լավ է, որ ոլորտի երիտասարդների համար դառնալու է գրավիչ, բայց այնուամենայնիվ շատ երիտասարդներ հիմա էլ զբաղվում են, ու որքանով է մեր գիտությունը, եթե կարելի է այդպես ասել, երիտասարդ։ Գիտությունը ընդհանուր առմամբ տարիների ընթացքում ծերանում է մեր մոտ, ծերանում է ոչ թե նրա համար, որ երիտասարդներ չեն գալիս, մենք ունենք ծայրահեղ դեպք, երբ տարիքային պաշտման մեջ մի հատ պիկ ունենք երիտասարդների տարիքում և մի հատ պիկ ունենք 75 տարեկանի բոլորը, հա, այսինքն մեր ունենք գիտնականներ, որոնք արդեն ծեր են, բայց դրանց մեջ էլ կան շատ ակտիվ աշխատող գիտնականներ, և ունենք գիտնականներ երիտասարդ, որոնք նոր են եկել, պաշտպանել են, մի քանի տարի մնացել են և այլն, ունենք լավ մեծ բաց միջին տարիքում, այսինքն մենք խնդիր ունենք, նաև այս ֆինանսավորման ավելացումները, մեզ պետք է տան հնարավորություններ, որ եթե երիտասարդների պիկը աշճանաբար շեղենք դեպի միջին տարիք, այսինքն եթե իրենք մնան գիտության մեջ, այդ պիկը շեղվի միջին տարիք, երիտասարդներ նոր կան, համակարգը հնարավորինս բալանսավորվի և էլի կարևոր պահ, որ պետք է ֆիքսել, որ մեր տարեց գիտնականների ներուժը դեռ մենք կարիք ունենք լավ օգտագործելու։ Մենք այս տարի թեմատիկ ֆինանսավորման շրջանակներում, որ ավելացում եղավ, մենք մի դրամաշնոր հենց ուղղված էր այդ գիտական կադրերի պատրաստմանը, որտեղ խմբի ղեկավարները պետք է լինեին տարեց գիտնականներ, որոնք այդ իրենց գիտելիքը և փորձը փոխանցեն երիտասարդ սերնդին։ Եվ անցած տարվանից էլ կարծես դրամաշնորների ֆինանսական միջոցները նաև բարձրացվել էին և այս տարի ինչպիսին է լինելու և ինչ աշխատանքներ են ներկայացվելու, կա արդյոք այդպես սահմանափակումներ։ Տեսեք, 2020 թվականի բյուջեից արդեն սկսեց ֆինանսավորման բարձրացում, 1.5 միլիարդ ավելացավ 2020 թվականին, որը մենք ամբողջովին ուղեցինք դրամաշնորային ծրագրերի, այս տարի նույնպես 21 թվականին ավելացավ էլի ծրագրային, հա, դրամաշնորային ֆինանսավորում, նաև նյութատեխնիկական բազայի արդիականացման համար հատկացված գումար։ Ումեն այդ ձեր նշած ծրագրերը, ես դրանք կոչում եմ համակարգաստեղծ ծրագրեր, դրանք մի քանիսն են, իրանք տրամաբանական շարունակություն ունեն, նախ ասպիրանտների և երիտասարդ հայցորդների ծրագիր, որը որ մենք ձևափոխեցինք, սարքեցինք 3 տարով, մի քիչ համեմատաբար նորմալ գումարներ դրեցինք մեջը, դրանց հետո գալիս է այսպես կոչված ստարտինգ գրանտը, մեկնարկի աջակցության գրանտը, որ երիտասարդ գիտնականը եթե նորա պաշտպանել և ամբիցիաներ ունի խումբ կամ լաբորատորիա ձևավորել իր հետազոտություններով զբաղվել, էլի շատ կարևոր է նշել բեգումնային և հավակնոտ թեմաներով, այդ դրամաշնորը այդ հնարավորությունն է տալիս, դրանց հետո գալիս է հաջորդ դրամաշնորային ծրագիրը, որը կոչվում է consolidator grant կամ մենք ասում ենք ամրապնդման grant, որը արդեն եթե ունես խումբ կամ լաբորատորիա ձևավորված, համեմատաբար երիտասարդ ղեկավարը ինքն նույնպես հնարավորություն է ստանում այդ խումբը կամ լաբորատորիան ուժեղացնել, և դրա տրամաբանական շարունակությունը անցած տարի չկարողացանք անել, այս տարի տրամաբանական շարունակությունը այսպես կոչված advanced grant-ն է, առաջատար հետազոտությունների դրամաշնորն է, որը արդեն լրիվ ուրիշ փիլիսոփ պայծուն է, այնտեղ շատ մեծ գումարներ են դրած համեմատաբար, նախորդ նշածներից մեջ էին համեմատաբար մեծ գումարներ, խմբի անդամների քանակն է մեծ, աշխատավարձներն են մեծ, այլ ծախսերն են մեծ, այդ բոլոր նշածը դրամաշնորներում միանվակ տրվող գումար կա 10, 12, 15 միլիոն առաջի տարվա համար, որպիսի իրենք այդ հնարավոր ծախսերը։ Եվ հիմա էլ ունենք մրցույթ, որի առիթով էլ հանդիպենք։ Հենց այդ մրցույթների ասում, որը որ տրամաբանական շարունակությունն էր այդ շղթայի, այդ կա European Research Council, հա, Եվրոպական հետազոտությունների կոմիտե, որը որ հայտարարում է նմանատիպ գրանտներ, մենք այդ ադապտացրել ենք մեր պայմանները։ Եվ ինչ գումարների մասին է խոսքը, որտեղ այստեղ մեզ մոտ գրված է աննախադեպ է տրամադրվող գումարների մասին։
ասել։ Այո, աննախադեպ է մի քանի առումով աննախադեպ է, մեր համեմատ է աննախադեպ, հա, որտեղ այդ եվրոպական ռիսերչ կոնսուլի մոտ advanced grant-ը 2.5 միլիոն եվրո է 5 տարվա համար։ Մեր մոտ դա կհամեմատ ենք, ես հույս ունեմ, որ այո, մենք շանս ունենալու ենք նմանատիպ գրանտների, այդ իմ համար նպատակ է դրված, որ մեր գիտնականներից ունենան նմանատիպ գրանտներ շատ Հայաստան, դրսում էլի ունենք Հայաստաններ, որոնք շահել են։ Այդ advanced grant-ում աննախադեպ է նախ տևողությունը, 5 տարի տևողությամբ էր, աննախադեպ է խմբի կազմը, մենք սովորաբար 4-5 հոկանոց խմբով գիտական խմբերով են ներկայացնում թեմաները, ստեղ 6-7 հոկի խումբ կան նախորոք և ևս 2 ուսանողի ավելացնելու հնարավորություն իրենց ֆինանսավորմամբ։ Իսկ պայմանագրին լրացուցիչ գումար ավելացնելու ենք, եթե երիտասարդ ներգրավեն։ Աննախադեպ է աշխատավարձերով, այլ ծախսերով գումարի առումով, ես 5 տարվա կդրվածքով նշեմ, 156 միլիոն, եթե չեմ սխալվում, 5 տարվա կդրվածքով մի դրամաշնորի շրջանակ։ Դրամ թե եվրո։ Դրամ, դրամ։ Բավատեսորեն եմ մոտենում հարցը։ Բայց որպեսզի այդ հասկանանք ինչ թիվ է մեր համար, մեր ակադեմիական գիտական կազմակերպությունների մեծ մասի տարեկան ֆինանսավորումը ամբողջ բազային տարեկան մի ինստիտուտի դրանից ցածր է։ Շատ լավ, այսինքն լավ չի, բայց հասկացանք։ Էն էլ է բարձրանում, այդ աշխատանքը։ Էն էլ է բարձրանում կամ հասկանում։ Ուղղվածություն կա կոնկրետ թե որ ուղղություններով պետք է աշխատանքներ ներկայացնել այս մրցույթին մասնակցելու։ Ոչ, բոլոր մասնագիտություններով, բոլոր բնագավառներով կարող են դիմել, բայց շատ կարևոր է շեշտել, որ խմբի ղեկավարի պահանջները, մուտքային պահանջները իր գիտական ակադեմիական հետագծի շատ խիստ են, առնվազն 10 հոդված վերջի 10 տարում ազդեցություն գործագից ունեցող ամսագրերում պետք է տպագրություն ունենան, կախված նրանից ինչ բնագավառից է, այդ պայմանները համապատասխանաբար փոխվում են։ Մյուս կարևոր պայմանը այն է, որ պետք է ծրագրերը իրոք լինեն բեգումնային, հավակնոտ և իրագործելի, տվյալ պարագայում, այդ advanced grant-ի պարագայում նաև պետք է իրենք միտված լինեն գիտական կադրերի պատրաստմանը, որտեղ փիլիսոպայությունը դրել ենք երիտասարդների, խմբում առնվազն 2 երիտասարդ պետք է լինի, առնվազն 2 երիտասարդ էլ ներգրավելու հնարավորություն կա։ Մինչև հունիսի 18-ը ներառյալ ընդունվում են հայտերը, որ կայքով պետք է հայտուղարկեն։ Գիտության կոմիտեի, ՀՀ գիտության կոմիտեի պաշտոնական կայքում կա, grants.scs.am կայքում այն համակարգն է, որտեղ կարող են լրացնել հայտը տիտղոսատերտը, մարամասները կարող են, եթե նույնիսկ չեն գտնում, կարող են զանգել կոմիտե, սիրով կաջակցեն։ Շատ լավ։ Ես մի հատ կարևոր բան էլ շեշտեմ այդ grant-ին, էլի որ բոլոր այդ դրամաշնորները, որոնք նշեցի, պարտադիր պայման ունեն միջազգային գործընկերոջ առկայություն, և պարտադիր պայման ունեն միջազգային գիտական դրամաշնորների դիմելու որպես վերջնարդյունք։ Հա, մենք բոլոր դրամաշնորներին և մուտքային պայմաններ կան և վերջնարդյունքներ են սահմանված։ Այդ վերջնարդյունքներից մեկը նաև այն է, որ պետք է միջազգային դրամաշնորների դիմեն։ Շնորհակալ ենք ձեզ, որ եկաք։ Ձեզ եմ շնորհակալ լսարանը։ Ձեզ համար մեր տաղավարում էր Արթուր Մովսիսյանը, գիտության կոմիտեի նախագահի տեղակալը, եթե ձեզ հետաքրքրեց այս ծրագիրը և ուզում եք մասնակցել, գիտության կոմիտեի պաշտոնական կայքը գտեք և դիմեք։